Ադրբեջանցիների հետ կապված ես դրա մասին հոդվածներ եմ գրել։ Ես նույնիսկ ելույթներ եմ ունեցել, ասելով, որ երբ որ Արևմտյան Ադրբեջան խոսույթը օգտագործվում է, հիմա չեմ կարա հիշեմ, ասել եմ Արևմտյան Ադրբեջանը, Ղազախն ա, չգիտեմ ինչն ա, ուտեն ես թվարկելով եկել եմ, ասել եմ, որ Հայաստանում Արևմտյան Ադրբեջան չի կարող լինել։ Հոդվածներ եմ գրել դրա մասին։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Ես ուզում եմ, որ մեր հանրությունը արձանագրի Ղարաբաղի, Նախճեւանի, Բաքվի, Սումգայիթի, Կիրովաբադի հայերի վերադարձի թեման այս մյուս թեմայի հետ, դրանք իրար հետ ներքին կապեր ունեն։ Բայց նաև վերջին բրիֆինգներից մեկում չէ, կառավարության շենքում էինք անում բրիֆինգը, ես ասում եի, որ եւ մեր հանդիպումներում էլ եմ ասում, ասում եմ ուշադրություն դարձրեք, որ ադրբեջանցիների վերադարձի թեմայից խոսում են նույն ուժերը, ովքեր ակտիվ խոսում են Ղարաբաղի ժողովրդի վերադարձի թեմայից։ Նույն ուժը խոսում է համ նրանից, համ նրանից, որովհետև մեկը առանց մյուսի գոյություն չունի եւ չի կարող գոյություն ունենալ։ Եվ էս է պատճառը, որ ասում են, որ իրանք պատերազմի եռագլուխ կուսակցություն են, որովհետև իրանք ուզում են կոնֆլիկտային վիճակ սրեն, ստեղծեն, բերեն բախման, թեմաները բերեն բախման եւ դրանից կոնֆլիկտը էլի վերակենդանանա։ Դուք համոզված եք, որ արցախցիների թեման փակելով ադրբեջանցիները վերադարձ չի լինի։ Դուք դրան համոզված եք։ Տեսեք, Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար միմյանց ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, քաղաքական անկախությունը ճանաչել են։ Ես համոզված եմ, որ այս հենքի վրա մենք պետք է կառուցենք եւ կառուցում ենք խաղաղություն։ Այդտեղ չկա Ղարաբաղի, Նախճեւանի, մենակ Ղարաբաղը չի։ Ինչ եք մենակ Ղարաբաղի մասին ասում։ Բա Նախճեւանի հայությունը, բա Բաքվի հայությունը, բա Սումգայիթի հայությունը, բա Կիրովաբադի հայությունը, բա Գետաշենի հայությունը եւ այլն, եւ ընդհանրապես Ադրբեջանի հայությունը։ Ինչ եք մենակ, հետաքրքիր է, ինչ է, իսկ ինչի՞ է մենակ Ղարաբաղի հայության հարցը բարձրացվում, իրանք ինչի՞ են մենակ դրա մասին խոսում։ Ես ասում եմ, չկա, երկու թեման էլ չկա ուղղակի։ Փակել ենք, այդ երկու թեման էլ փակել ենք։ Հիմա մյուսները ինչի են այդ պատերազմի եռագլուխ կուսակցությունը, մի հատ հիմար հոլովակ են սարքել, միլիոններ են ծախսում, որ այդ հոլովակը պտտվի, ինչի համար։ Ոչ թե իմ դեմ հակաքարոզչություն են անում, իրանք այդ հարցը ուզում են ներմուծեն քաղաքական օրակարգ։ Բանը, բա լրտեսական գործունեությունն է դա։ Բա էդ ա, որ ասում եմ, լրտեսական եռագլուխ կուսակցությունը կոնֆլիկտը բորբոքելու, կոնֆլիկտ բորբոքելու համար։ Կոնֆլիկտը չկա։ Էս ամբողջ խնդիրը։ Ես ասում եմ, գուցե 23, գուցե 24 թվին հոդվածներ եմ գրել ես դրա մասին։ Կարծեմ Արմենպրեսում է տպվել է, հրապարակվել է։ Վրաստանի պահով ես հստակ ասել եմ, որ Հայաստան Եվրամիություն հարաբերությունների համար Վրաստանը ունի շատ էական եւ առանցքային դեր, եւ մենք շատ անհանգստացած ենք այդ իրադրությամբ, եւ մենք կարծում ենք, որ այդ իրադրությունը պետք է լուծվի։ Եվ իսկ Հայաստանի եւ Վրաստանի հարաբերությունները, Հայաստանի եւ Վրաստանի հարաբերությունները դա կապ չունեն մեր եւ մեր երկուսից որևէ երրորդ կողմի հետ հարաբերությունների հետ։ Եվ բնականաբար այդ հարաբերությունները ռազմավարական են, երկարաժամկետ են, պատմական են եւ շարունակելու են այդպես պատմական էլ մնան, եղբայրական են։ Այդտեղ ուրիշ սցենար չի կարող լինել պարզապես։ Պարոն վարչապետ, Հա, այդ էլ արձանագրենք, որ հոսանքը Ռոմանուս Պետրոսյանի հետ կապ չուներ, մասնավոր ընկերության ներքին խնդիրն է։ Մենք հիմա մասնավոր կազմակերպությունում ենք, վարձակալել ենք այս տարածքը այս ասուլիսի համար, որովհետև այսօր ջրվեժ, Նոր Նորք, Երևանի ջրվեժ և Նոր Նորք թաղամասերում ենք քարոզչություն անելու, դրա համար ենք այստեղ շատ լավ։